Լեռնագոգում փողոց ու թաղ մաքուր է, ամեն տան առջև աղբար կղկա, բանուկ հատվածներում ևս, գյուղը կանգնել ու թույլ չի տալիս, որ իր հողն ու այգին աղբով պատվի։ Գյուղապետարանն էլ հաշվել է, եթե աղբն իր տեղում լինի, բյուջեն էլ կշահի, ավելորդ ծախսեր չեն անի։ Լեռնագոգը հյուրասեր է, բայց աղբի հարցում ոչ մի զիջում, հյուրերը ևս պետք է չախտոտեն գյուղը։ Սա խտան կհանդիսանա, որ մարդիկ հասկանան չպտի կեղտոտեն, համար առաջի խնդիրը։ Այսօր այս համայնքում ըստ էության գոյություն չունի աղբի խնդիր, չկան ցելոֆանե տոպրակներ, շպրտված շշեր եւ այլն, որը ցավոք սրտի Հայաստանի գյուղերի շատ-շատ մեծ հատվածում տարածված է։ Համայնքը մաքրելու գործում մեծ ու փոքր միասին են։ Սիրելի գյուղը օրինակելի են դարձնում նաեւ դպրոցականները։ Անգամ 4 տարեկան Սաթենիկը գիտի, որ աղբի տեղն աղբամանն է։ Դպրոցն ունի աշակերտական խորհուրդ ու նախարարներ, նաև մաքրության պատասխանատու նախարար, որի վարկանիշն ամենաբարձրն է։ Այս գործից հետո խորհուրդը միաձայն որոշել է գյուղապետարանին օգնել նաև գիշերային լուսավորության հարցում։ Մեր դպրոցում այդպիսի երեխա չկա, որ աղբը գետին թափի եւ այլն, բայց ես շատ էի տեսնում, թե ինչպես են մեծերը դա անում ու շատ էի զայրանում, ես էի վերցնում իրենց թափած աղբը։ Ակցիայի մասնակից բարձր դասարանցիների միջազգային կազմակերպությունը նվիրել է պատ գրատախտակ։ Աշակերտներն էլ հսկա գրատախտակին գրում են այն, ինչի համար արժանացան նվերի. «Մաքուր պահենք մեր գյուղը»։ Եթե ամեն գյուղում էլ սա ծրագիր օգտագործեն, ուրեմն իմացեք, որ Հայաստանը մաքուր երկիր կլինի։ Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական, Արմավիր։